աշխատել գենթարգվել հրամանատարների կարգու կանոնին, հրահանգներին։ 1988 թվականից սկսած Գեգամ Սմբատյանի ղեկավարած ջոկատը մասնակցել է երկրի սահմաններին սպառնացող բոլոր պատերազմներին։ Թաթուլ Կրպեյանի և Գեգազնիկ Միքայելյանի ոգով դաստիարակված սերունդը բազմաթիվ հերոսներ է տվել հայրենիքին։ Հազարից ավելի ազատամարտիկներ միայն այս համայնքից ամեն րոպե պատրաստ են մեկնել ճակատ ու տալ իրենց բաժին հերթական կռիվը։ Ցանկացած ժամանակահատվածում, եթե երկրին վտանգը սպառնում, մեր ջոկատները շատ կարճ ժամանակահատվածում ձևավորվում են եւ մեկնում են առաջնագիստ մեր վարչության նախագահի մեր հրամանատարի գլխավորությամբ։ Այսինքն հրահանգները ստանում ենք մեր ղեկավարությունից։ Ինչպես Արցախյան առաջին պատերազմում, այնպես էլ այս պատերազմում ջոկատի տղաները եղել են բանակի հիմնական պահեստազորի կազմում, պատրաստ արձագանքելու ցանկացած առաջադրանքի։ Մեր բոլոր բաժանումներից 5 բաժանում ունենք մեր մարզում։ Բոլոր հրամանատարներին հրահանգիչեցրեցի, որ բոլոր ջոկատները կազմակերպեն, կազմավորեն և զանգեն, զեկուցենք վարչության նախագահին։ Ընդամենը մի քանի ժամվա ընթացքում մեր ջոկատները պատրաստ էին արդեն դուրս գալու ու սպասել ենք հետագա հրահանգների։ Սակայն հրահանգներին այս անգամ սովորականից երկար սպասեցին։ Սմբատյանը փաստում է, այս պատերազմը նման չէր մինչ այս եղած պատերազմներից և ոչ մեկին։ Նախորդ պատերազմների ժամանակ իրենց օգնության կարիքը շատ ավելի շուտ էին զգում, այս անգամ ամեն բան այլ էր։ Սպասումը երբեմն այնքան էր երկարում, որ տղաներից ոմանք նախաձեռնությունը իրենց ձեռքն էին վերցնում։ Շատերը մեր տղաներից, ովքեր որ շտապողականություն ունեին, նրանք շատերը մասնակցեցին ոչ թե Վայենկամատի, այլ իրանք իրաց մեքենաներով գնացին առաջնագիծ։ Այսինքն այն մարդիկ, երբ որ պետք է հրահանգիչներ, հրամանիչներ, որ մեր ջոկատները շարժվեին, շատ տղաներ իրաց մեքենաներով ու շատ ջոկատներ ունեինք, մենք տարբեր շրջաններում տարբեր ջոկատներ ունենք, թվով 25, թվով 30, թվով 15 այդ կարգի ջոկատներ, նրանք առանց հրամանի մեկնեցին առաջնագիծ։ Իսկ նրանք, ովքեր սպասեցին հրամանին, շատ սպասեցին, թե… Ճիշտն ասած, այս անգամ ոնց որ թե մի քիչ շատ, որովհետև եթե տարբերությունը դնենք 16 թվականի և 20 թվականի մեջ, 16 թվականին մենք երկրորդ օրը 1750 հոգով ուրեմն Արցախում էինք արդեն, այս անգամ մի քիչ չգիտեմ ինչի, որովհետև թե բանակերները նախատեսել, չգիտեմ թե մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը, ոնց որ թե ուզում էին Վայենկամատների միջոցով անեին, զինկոմիսարիատների միջոցով անեին և ուզում էին մոբիլիզացիայի միջոցով անեին։ Սակայն Սմբատյանը իր տարիների փորձով գիտի, որ երկրապահը այն ուժը չէ, ով պետք է մոբիլիզացիայով գնա ճակատ։ Տարիներ շարունակ երկրապահը եղել է առաջին արձագանքողը, այս անգամ կարծես թե նոր կանոններ են գրվել։ Մեր ջոկատները առաջնային արձագանքող ջոկատներն են, որ առանց մի որևէ բանի ընդհանուր ժամերի ընթացքում պետք է գտնվեն առաջնագծում։ Սակայն ջոկատները առաջնագծում չէին, հարցին, թե արդյոք այս փաստը հետագա պարտության համար հերթական հետևանքը չդարձավ, Սմբատյանը արձանագրում է. Միանշանակ հետևանքը կար, մի բան նշեմ ձեզ, որ այս պատերազմը աշխարի բոլոր պատերազմներից տարբերվում, ինչև այսօր, իրա ծավալով, իրա տեխնիկայով, իրա հնարավորություններով, որովհետև սա գեր ժամանակակից պատերազմ էր, որովհետև այս կարգի պատերազմ չի եղել։ Անթուպ Սիրիայում և Լիբիայում այս մասշտաբի չէր։ Պատկերացրեք մի օրվա մեջ առաջին օրը, առաջի երկրորդ, երրորդ օրերը 1000-ից 2000 անօթաչու սարքեր են թռել ու գեր ժամանակակից աշխարում ընդունված գեր ժամանակակից բայրակտարները, կամիկաձեները ու մեր զոհերի մեծ մասը, ես կասեի մի 70-80%-ը հիմնականում անօդաչու սարքերի հետևանքով են զոհվել։ Այսինքն մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը, ճիշտ ասած, մենք ունեցել ենք հակաօդային պաշտպանություն, բայց առաջի իսկ հարվածները հասցրվել է հենց հակաօդային պաշտպանության, բայց մեր զինվորը կանգնել է, պահել է արյան գնով։ Մենք այս պատերազմում չենք պարտվել։ Մեր զինվորները, մասնավորապես 18 տարեկան տղաներն արել են անհնարինը, ի դեպ դա արել են այն ժամանակ, երբ շատերը, ովքեր կարող էին նեցուկ լինել այս տղաներին, պարզապես լքել են մարտադաշտը։ Հիմա ես չեմ ուզում կոնկրետ անուններ նշեմ, շատ-շատ ջոկատներ, շատ-շատ զորամասեր,
Առաջնագծից ուղակի լքել են առաջնագիծը։ Դրա համար էլ մենք ունեցել ենք ինչ որ կա հիմա։ Սմբատյանը նշում է, պատմության պարտության էջերում զինվորի անունը չկա ու չի կարող լինել։ Իրական հերոսները զոհվեցին, ոմանք բախտի բերմամբ փրկվեցին, ովքեր ստացան կոչումներ և ովքեր իրականում պարտվեցին։ Ընդամենը պարտվել է իր ռազմաքաղաքական, իր իշխանության պատճառով։ Մեր զինվորը խրամատը չի թողել, մեր զինվորը զոհվել է հենց խրամատում։ Պարտվում է նա, ով փախնում է, մեր զինվորը չի փախել։ Ես էլ եմ ասում, մեր բանակը անպարտելի է, այսօր էլ անպարտելի։ Չնայած մեր բանակի հոգեբանական, բարեհոգեբանական վիճակը այսօր այնքան էլ բարվոք չի, բայց շատ արագ, մի քանի օրվա, մի քանի ամսվա ընթացքում կարելի է ամեն ինչը հետ բերել։ Նենց որ մեր հաղթանակները, ոչ թե մենք հույսներս կորցնում ենք, պարտվեցինք, մենք ծնկի եկանք, ոչ, Ադրբեջանը պարտվեց 94 թվին, ավերջում էր, խնդրում էր հրադադար, զինադադար, 27 տարի հետո հարձակվեց, արդյունքի հասավ, գնանք 10 տարի, 20 տարի, 30 տարել մենք պատրաստվենք, գնանք հետ վերցնենք, սա է խնդիրը, ես ուրիշ ձև չեմ տեսնում։ Մարիամ Փոքրիկյան, Մարի Մանուկյան, Հայկ Ուլունց, Արմնյուս։